Ամենայն հայոց բանաստեղծի տեքստը արագ էր դիպչում ընթերցողի սրտին, ուստի շահեկան էր այն երգի վերածելը։ Երաժշտության նկատմամբ անտարբեր չէր նաև Թումանյանը։ Կենդանության օրոք շփվել է Կոմիտասի, Սպենդարյանի, Տիգրանյանի, Անտոն Մայլյանի, Ազատ Մանուկյանի, Անուշավան Տերևոնդյանի և շատ-շատ ուրիշ կոմպոզիտորների հետ։ Երաժշտությունը միշտ գրավել է Թումանյանին։ Ընծայագրված պարտիտուրաներ, երգերի ժողովածուներ, ձայնագրությունների ժապավեններ, կոմպոզիտորներից ստացած նամակներ, հրավիրատոմսեր։ Թումանյանի երաժշտական ժառանգությունը թանգարանում փոքր տարածք չի զբաղեցնում։ Մանկական և ժողովրդական երգեր, բալլադներ, օպերաներ, բազմաժանր է կոմպոզիտորների անդրադարձը Թումանյանին։ Ազատ Մանուկյան, Ախինչ Լավեն, Աշակ Արստանյան, Սուրիկ Նայիր Մեր Հորթին, Ռոմանոս Մելիքյան, Վարդը, Աշակ Տեր Հովսեփյան, Կանաչապեր, Գարնանը, Կաքավի երգը ժողովրդական բանաստեղծության Թումանյանի մշակումը Կոմիտասի ձայնագրմամբ, Անուշավան Տեր-Ղևոնդյանի «Աղթամար» սիմֆոնիկ պոեմը, Ազատ Մանուկյանի «Չարի վերջը» մանկական օպերան, Ալան Հովանեսի «Աղթամարի» մշակումը դաշնամուրի համար և իհարկե մեծ կտավի գործեր, օպերաներ, թանգարանում բոլորն իրենց պատվավոր տեղն ունեն։ Կոմիտասն առաջինն էր, որ 1904-5 թվականներին որոշեց նոտագրել Թումանյանի «Անուշը»։ Ցավոք գործն անավարտ մնաց, թանգարանում պահվում են միայն առանձին պատառիկներ։ Արմեն Տիգրանյան 12 թվականին գրեց իր «Անուշ» օպերան, և առաջին անգամ ներկայացվեց Ալեքսանդրապոլում, Թումանյանը ցավոք չնայած հրավիրատոմս ստացավ, անվանական, և այդ հրավիրատոմսը մենք ցուցադրությունում ունենք, չկարողացավ ներկա լինել։ 1972-ին Մարսելում, 1982-ին էլ Թեհրանում է Անուշը հնչել։ Այս ցուցափեղկում ներկայացված են Անուշի Հայաստանյան և միջազգային բեմադրությունների պաստառները։ Շարատալյանը, Գոհար Գասպարյանը, Հայկանուշ Դանիելյանը և այլ անվանի արտիստներ տարբեր ժամանակներում Սարո և Անուշ են մարմնավորել։ Պենդյարյանի հետ է ծանոթ եղել, իհարկե շփվել են Ալմաստի վրա աշխատելիս։ Շատ գնահատում էր Ռոմանոս Մելիքյանի ընկերությունը, նվարդի իր հուշերում օրինակ գրում է, շատ Թումանյանի համար կարևոր էր մարդու զրույց անելու այդ ունակությունը, Ռոմանոսը շատ հետաքրքիր է տեսակետից, ասում է նվարդը, միասին հանգստացել են Թաբախմելայում, ասում է մեր տան առջև, գորգ էինք փռում, և հայրիկն ու Ռոմանոսը երկար ժամերով ուղակի զրուցում էին, քննարկում տարբեր հարցեր։ Գրողի ժառանգներն իրենց հուշերում պատմում են, որ Թումանյանը հատկապես սիրում էր լսել արևելյան մեղեդիներ, Քյորողլին նրա ամենասիրելի երգն էր։ Քյորողլու ձայնագրությունը արվել է թանգարանում, կատարողն է Մուշե Ղղայանը։ Մուշե Ղղայանը եղել է Թումանյանի դստեր, նվարդի ամուսինը, և այս թանգարանի շատ մեծ բարեկամը, շատ հաճախ հյուրընկալվել է այստեղ։ Թումանյանին միայն հայ կոմպոզիտորները չէ, որ անդրադարձել են։ Ռուս կոմպոզիտոր Դմիտրի Կաբալևսկին Թումանյանի ստեղծագործությունների հիման վրա 8 ռոմանս է գրել։ Այստեղ են պահվում թանգարանին հասցեագրված Կաբալևսկու նամակը և պարտիտուրի պատճենը։ Առաջին անգամ ներկայացվել է Մոսկվայի կոնսերվատորիայում, հետագայում այդ իր ձեռագրի իհարկե Քսերո պատճենը, նա նվիրել է թանգարանին, նամակներ ունենք Թամար Թումանյանին գրված, ծրագիրն է ուղարկել այդ պրեմիերայի։ Թումանյանի ստեղծագործություններին անդրադառնում են նաև մելոդիա երաժիշտ կատարողները։ Հիմա թանգարանը զբաղված է Թումանյանի ստեղծագործությունների հիման վրա 1 տասնյակից ավելի ստեղծագործությունների նոր ձայնագրմամբ։ Կատարողը փարիզաբնակ բարիտոն Մկրտիչ Մկրտչյանն է։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։